Տասնամյակներ շարունակ բազմաթիվ հայեր հայկական տարբեր գաղթօջախներից Սուրբ Թադեոս Առաքյալի տոնին մասնակցում են երորյա ուխտագնացության դեպի Իրան, Սուրբ Թադեի վանք։ Այս տարի ուխտագնացությունը նվիրված էր հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին։ Սուրբ Պատարագի ընթացքում կատարվեց նաև ջրոր ներքի արարողություն ի պատիվ համահայկական ամառային 6-երորդ խաղերի։ Ուխտագնացության ավարտին Իրանի ազգային հավաքականի ֆուտբոլիստ Մայիս Մինասյանը Սուրբ Թադեի վանք բերեց փյուրքը խորհրդանշող ջահը, որը վառվել էր Անտիլյասի մայր տաճարում Արամ առաջին կաթողիկոսի օրհնությամբ։ Այս ջահը իր գրագով թո լինի փոցեղեն այն հուրը, որ մեր ժողովրդի բոլոր զավակների հոգիներում փոցավարի սիրո, միության, միասնականության փոխադարձ հարգանքի սկացումները եւ ապրումները։ Համհայկական խաղերում Իրանը հայ համայնքը ներկայացնող մարզիկների պատվիրակությունն ամենամեծաթիվներից է։ Գործկոմի անդամ Ալֆրեդ Հավանի համար համհայկական խաղերում ամենակարևորն աշխարհի տարբեր ծայրերից հայ երիտասարդների համախմբումն է հայրենիքում։ Սպորտը չի, որ մեզ գոհացնում, այլ այդ միասնականությունն է, որ ամբողջ աշխարհից եկած երիտասարդների հետ հարաբերվում եւ իրենց կապերն են ստեղծում մեր ապագայի ազգության համար։ Աշխարհի հայաշատ քաղաքներում շրջելուց հետո Անտիլյասում օրհնված ջահը Սուրբ Թադեի վանքով մուտք գործեց Սյունիք։ Ջահն ընդունեց թեթև ատլետ, երացած կորտ, միջազգային կարգի սպորտի վարպետ, Հայաստանի ռեկորդակիր և բազմայքի չեմպիոն, միջազգային մրցումների հաղթող, Եվրոպայի երիտասարդների 2013 թվականի ատլետիկայի չեմպիոն, կապանցի Լևոն Աղասյանը։ Հայաստան Սփյուռք Արցախ երամիասնությունն ընդգծելու համար համահայկական 6-րդ խաղերին ընդառաջ միաժամանակ 3 ջահեր վարվել։ Շուշիի Սուրբ Խազանչեցոց, Անտիլյասի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ և Աղթամարի Սուրբ Խաչ եկեղեցիներում։ Երկար ճամփորդությունից հետո 3 ջահերը բերվեցին Մայրաթոր։ Երամիասնությունը խորհրդանշող 3 ջահերից վարվել է համահայկական ամառային 6-րդ խաղերի ջահը, որն իր գլխավերևում է պահել 1988 թվականի Սեուլի ամառային օլիմպիական խաղերի չեմպիոն ծանրորդ Օքսեն Միրզոյանը։ Վստահ եմ, որ մեր ժողովրդի զավակունք մասնակցություն բերող համահայկական խաղերին նորովի ուշ պիտի առնեն, ոգևորվեն ու ոգեշնչվեն, ինչպես Արարատից, այնպես էլ մեր հայրենիքի նոր իրականությունից։ Համահայկական խաղերի համաշխարհային կոմիտեի նախագահ Իշխան Զաքարյանը հիշեցրեց, որ արդեն 6-րդ անգամ համահայկական խաղերը հայրենիքում միավորում են տասնյակ հազարավոր մարզիկների, նրանց քաջալերելու եկած հայերի զբոսաշրջիկների։ Համահայկական խաղերը դարձել են մի տեսակ կամուրջ հայրենիք Արցախ Սփյուռք երամիասնության ճանապարհին։ Համահայկական խաղերը այսօր լավագույն միջոցն են միավորելու մեր ամբողջ ժողովրդի, եղեռնազարդ ժողովրդի զավակներին մայր հայրենիքում, եւ այսօր ես անչափ ուրախ եմ, եւ կարծում եմ նաեւ բոլորս ենք անչափ ուրախ, որ Սուրբ Էջմիածնում վեհապար տիրոջ օրդությունը պիտի ստանան մեր 3 վայրերում վարված ջահերը։ Հայ ժողովրդի սրբավայր Էջմիածնից վեհապար հայրապետի օրհնած ջահն օգոստոսի 2-ին մայրաքաղաք Երևանում կազդարարի համահայկական ամառային 6-րդ խաղերի մեկնարկը։